Արցախի համար դժվար այս պահին կրկին վերահաստատվեց Հայաստան-Արցախ Սփյուռք եռամիասնությունը։ Այս օրերին Արցախը պարզապես հեղեղված է թե Հայաստանից եւ թե Սփյուռքի ժամանած բազմաթիվ կամավորականներով, ովքեր պատրաստ են թե ֆիզիկապես եւ թե հոգեպես սատարկանգնելու հայ զինվորին ու Արցախցուն։ Միասնականությունը հաղթանակ կբերի։ Այս կարգախոսն են թերևս որդեգրել այն բազմաթիվ հայերը, ովքեր այս օրերին Սփյուռքից Արցախ են տեղափոխվել, որպեսզի դարձյալ բռունցքվեն ու արժանի հակահարվածը տան արկածախնդիր հակառակորդին։ Հարութ Ադամյանը Լիբանանից է, սակայն 1997 թվականից սկսած Արցախում է ապրում։ Այստեղ էլ ընտանիք է կազմել։ Մեզ պատմեց, որ վերջին 3 օրվա ընթացքում Լիբանանից իր հազարավոր հայրենակիցներն են զանգում ու գալու կամ ինչ-որ բանով օգնելու պատրաստակամություն են հայտնում։ Այս շաբաթ արդեն գերեւի մի 1000 երդասարդ զանգել են, ուզում են քան շատ մեծ ոգևորված են եւ պատրաստ են իրենք իրենց Սուրբ հայրենիքի նկատմամբ այս Սուրբ գործի միանան եւ աջակցեն եւ զինվորական կետնով, այսինքն ուղագի երթան առաջինքից մարդնչելու համար։ Եվ ինչպես նաև բժշկական, նաև ուզում են օգնել բժշկական ցևով, կամ ոչ մեկ ցևով ուզում են օգտակար դառնան։ Միան սպասում են, որ կանանց լույս մտանք եւ բոլորը արդեն այստեղ գտնեն։ Մենք այստեղ 2000 չենք, մենք 10 միլիոնով ամբողջ Սփյուռքը, այսօր 10 միլիոնով պատրաստ ենք քան աջակցեն Արցախի զինվորին, գողքը գանեն ուսուցի դալով։ Թուրքը թող իմանա, որ այստեղ 2000 մարդ չէ, որ ապրում, այստեղ 10 միլիոն մարդիկ ապրում են եւ բոլորն պատրաստ են առաջնակից երթան եւ լավ հարվածան։ Այս օրերին Արցախում է նաև Հայ Սև Գոտիների միության հիմնադիր, արևելյան մարտարվեսների վարպետ, մերձավոր արևելքում Արցախի ներկայացուցիչ Կարո Քեբաբջյանը։ Ինչպես ինքը պատմեց մեզ հետ զրույցում, այս անգամ Արցախում է ուժերի ներածին չափով նեցուկ կանգնելու համար Արցախի հայությանը։ Ամենքս ստեղ ենք, ամեն հայության բայկարը ինչ որ դեղի է ունենում, սխալ են ասում մեդիաները, որ ասում են, էսի Ադրբեջան հարձակվեց Ղարաբաղի վրա, այդպես բան չկա։ Թուրքիան, Վորժակոս Թուրքիան 1915-ի չարտերը չկարողացավ վերջնականապես լուծել հայ էթնիկի հարցը, այսօր հարցակում է հայության, համայն հայության մի ամուր գետի վրա, Լեռնային Ղարաբաղի հարաբերության վրա։ Անանք որ այս պատերազմը ուղված չէ Ղարաբաղի ժողովրդի, այլ համայն հայության, Փարիզի, Ամերիկայի, Լիբանանի, Սփյուռքի, Երևանի, Աշտարակի, Դավուշի, Սաղ հայության թեմ Թուրքիո պատերազմն է, իր լագոտ ալևի միջոցով։ Էսի բարձ Ղարաբաղի եւ Ադրբեջանի խնդիր չէ, էսի համայն պատերազմ է համանթուրանական ծրագիրների, որուն ամրոց այսօր Ղարաբաղն է կազմում։ Կարո Քեբաբջյանի հետ Արցախում է նաև իր ընտանիքը, կինը եւ որդին, նաև նրա աշակերտը։ Վերջ արդեն պատրաստակամություն էր հայտնում օգնելու անհրաժեշտության դեպքում։ Ինչ որ պետք լինի, ուզում եմ օգնել, սա ինչ որ թիմում պետք է անեմ եւ սպասեմ, ինչ որ պետք է անեմ։ Պատրաստ եմ հոգեգան արյուն, պետք է պատրաստեմ երթամ, կարող եմ առաջինքից էլ լինել, այսինքն վախ չունեմ, պատրաստ եմ։ Եվ ուզում եմ, ինչ որ Լիբանան հայ երդասարտներ կան, մենք սպասում ենք իրենց անպայման Ղարաբաղ, քանի ինչ որ Լիբանանի հայերը շատ կապեր ունեն Ղարաբաղի հայերու հետ։ Կարո Քեբաբջյանի որդին նույնպես իր հոր օրինակին է հետևել։ Ավելին, ինչպես իմացանք, ունենալով Ֆրանսիայի քաղաքացիություն, համալսարան ավարտելուց հետո տեղափոխվել է ապրելու Հայաստանում, իսկ այսօր նա Արցախում է։ Այդ քիչեր, որ ես հասել եմ արդեն Վրաստան, առավոտ արթնցանք, արդեն լսեցինք, որ ցենց շատ վատ պատերազմ է եղել։ Արդեն գերագի օր արդեն այդ Երևան է վերադարձել քիշերը, երկու շաբթի արդեն ճանապարհ եմ եկել, հասել եմ այստեղ։ Օգնելու համար, որ այստեղ լինեմ, ինչպես որ կարող ենք օգնել։ Արցախյան պատերազմի հաղթանակը պետք է օրինակ լինի մեզ, որ հողը պետք է պաշտպանենք զենքը ձեռքներից։ Եթե դու տկար ես, ապա քեզ կխփեն, կոչնչացնեն, ուստի պետք է դարձյալ բռունցքվել, միաբանվել մեկ մարդու նման եւ պաշտպան կանգնել պտանկված հայրենիքին, ասում է Կարո Քեբաբջյանը։ Սփյուռքը անցյալ պատերազմին Ղարաբաղի օգնեց, բայց ոչ այդքան, ինչ որ պետք էր, քանի Սփյուռքը դեռ կոմայի մեջ էր, դեռ քունի մեջ էր։ 20 տարի անցավ, Սփյուռքը դեսավ, թե Ղարաբաղ ինչ արեց, շատեր առաջ Ղարաբաղի մասին դեղյակ չէին, այսօր երբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հայտարարվեց, ահավասին 20 տարվա մեջ մենք ունեցանք հզոր բետություն, եվրոպական մագարտակի, նաև Ցեկ Ստեփանագերդը ոչ կառուցվեց, Շուշին կառուցվեց, Սփյուռքը խանդավառված է, բայց այս անգամ Սփյուռքը դասնաբադիկ ավելի
բիդի մասնակցես ամեն եղածին, քանի ոնց ասեցի, էսի սփյուռքի թեմալ մղված բادرազմը Հայաստանի միասնականությամբ մենք այս անգամ էս բادرազմը պետք է վերջնագետ տնենք Թուրքին, ազերիին, որ այլևս մի քիչ մորանա հայությունը չնչելու սուրի քաղաքարին, այլ իմանա, որ ամեն մեկ հարված, որ գտա, 10 անգամ ավելի հզորը հայերը պիտի հարվածեն, ոչ միայն Ղարաբաղի մեջ, սաղ աշխարհքով, ամեն դեղ, ուր որ հայ գա։